Անգլերեն, ինգլիշ 3 ABC, դաս 1. Ինչու ենք անցնում կրկին դաս 1-ին, որովհետև դասագիրքը բաժանված է երկու մասի, առաջին մասում ծանոթանում ենք տառերին, իսկ այս մասում շարունակում ենք արդեն անգլերենն անցնել ավելի խորացված. Այստեղ անցնելու ենք դասեր հիմնականում Լոնդոնին և Մեծ Բրիտանիային նվիրված, ունենալու ենք քերականական նոր կանոններ, և անցնելու են գրավոր վարժություններին։ Լոնդոն, Լոնդոն, վարժություն 1. Read the questions, կարդացեք հարցերը. Hike is in London, հայկը լոնդոնում է։ Is Hike in London, հայկը լոնդոնում է։ Yes, he is, այո, այնտեղ է։ Where is Hike, որտեղ է հայկը։ He is in London, նա լոնդոնում է։ Վարժություն 2. Ask the same questions about Sona and answer them. Հարցրեք նույն հարցերը Սոնայի համար և պատասխանեք դրանց։ Is Sona in London? Սոնան լոնդոնում է։ Yes, she is, կամ no, she isn't. Where is Sona? Որտեղ է Սոնան? She is in London, եթե պատասխանել եք yes, she is, և She is in Yerevan, եթե պատասխանել եք, no, she isn't. Վարժություն 3. See և կատարերի միացությունը անգլերենում կարդում ենք clock, black, jack. Վարժություն 4. Այս դասում անցնում ենք ժամերը. What time is it now? Ժամը քանիսն է հիմա? It's, ասում ենք թվանշանը, a clock. It's 4 o'clock, ժամը 4-ն է։ Ինչ ունենք ժամացույցի վրա։ Minute hand, ռոպեների սլակ, hour hand, ժամերի սլակ, figures, թվանշաններ, face, ցուցատախտակ։ What time is it now, ժամը քանիսն է հիմա։ It's 2 o'clock, ժամը 2-ն է։ Վարժություն 5. Look and say, what time is it now? Նայեք և ասեք, թե ժամը քանիսն է։ It's 1 o'clock, ժամը 1-ն է։ It's 2 o'clock, ժամը 2-ն է։ It's 3 o'clock, ժամը 3-ն է։ It's 4 o'clock, ժամը 4-ն է։ It's 5 o'clock, ժամը 5-ն է։ It's 6 o'clock, ժամը 6-ն է։ It's 7 o'clock, ժամը 7-ն է։ It's 8 o'clock, ժամը 8-ն է։ It's 9 o'clock, ժամը 9-ն է, it's 10 o'clock, ժամը 10-ն է, it's 11 o'clock, ժամը 11-ն է, it's 12 o'clock, ժամը 12-ն է։ Վարժություն 6. What time is it now? Ժամը քանիսն է? Ask the question, showing the figures and answer it. Հարցեր տվեք ցույց տալով թվանշանները և պատասխանեք։ What time is it now? Ժամը քանիսն է? It's 7 o'clock, it's 4 o'clock, it's 5 o'clock, it's 1 o'clock, it's 3 o'clock, it's 10 o'clock, it's 2 o'clock, it's 8 o'clock, it's 12 o'clock, it's 9 o'clock, it's 11 o'clock, it's 6 o'clock. Վարժություն 7. Այսօր սովորում ենք, թե ինչպես են անգլերենում կազմվում 13-ից 19 թվանշանները և տասնյակները։ 13-ից 19 թվանշանները կազմում ենք մեզ արդեն ծանոթ 3, 4, 5, 6, 7, 8, 9 թվանշաններին ավելացնելով teen, որն իր մեջ ունի 10 իմաստը։ 13, 14, 15, 16, 17, 18, 19. Տասնյակները կազմում ենք մեզ արդեն ծանոթ թվանշաններին ավելացնելով t. 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90. Հարյուրին անգլերենում ասում ենք 100, 100. 1-ը պարտադիր է։ Վարժություն 8. 20 and 1 is 21. 20-ը և 1-ը 21-ն է։ 20 and 2 is 22. 20-ը և 2-ը 22-ն է. 30 and 4 is 34. 30-ը և 4-ը 34-ն է.
Forty and five is 45. 40-ը և 5-ը 45-ն է. Նույն ձևով ասում ենք նաև նույն թվաբանական գործողություններին. 45 ումարած 5-ը 45-ն է. Վարժություն 9-ը. Let's count. How old is she կամ he? Եկեք հաշվենք, քանի տարեկան է նա։ How old is she? Ասում ենք, երբ նկարում պատկերված աղջկա մասին ենք խոսում. How old is he? Ասում ենք, երբ տղայի մասին ենք խոսում. Պատասխանը լինելու է. He is թվանշանը կամ she is դարձյալ թվանշանը. Ես կասեմ մի քանի օրինակ, մյուսները կկազմեք ինքն։ How old is she? Քանի տարեկան է նա? 4 and 9 is 13. 4-ը և 9-ը 13-ն են։ Հետևաբար, she is 13, նա 13 տարեկան է։ How old is he? Քանի տարեկան է նա? 8 and 6 is 14. 8-ը և 6-ը 14-ն է։ Հետևաբար, he is 14, նա 14 տարեկան է։ Մյուս օրինակները խնդրում եմ գրել ինքներդ, որպեսզի հմտանաք թվերը ասելու մեջ։ Վարժություն 10-ը. Read the words, կարդացեք բառերը. Long, song, bag, cat, hand, look, book, food, car, park, large. Վարժություն 11. Learn the words, սովորեք բառերը. Long, երկար, a long ruler, երկար քանոն, a long dress, երկար շրջազգեստ, his ruler is long, նրա քանոնը երկար է. A hand, ձեռք, hands, սլակներ. A foot, ոտք, feet, ոտքեր. 30 centimeters. Անգլերենում foot-ը չափման միավորը ինչպես մեզ մոտ սանտիմետրը, միլիմետրը կամ մետրը. Մեկ ֆուտը հավասար է մեկ ոտնաչափի, իսկ դա մոտավորապես հավասար է 30 սանտիմետրին։ Large, մեծ, a large table, մեծ սեղան, a large bed, մեծ անկողին կամ մեծ մահճակալ, a center, կենտրոն, in the center of, կենտրոնում, in the center of արտահայտություն է։ Ինչու ենք off-ը վերջում ասում, որովհետև որպես կանոն նրան հաջորդում է որևէ վայրի անուն։ Big Ben is in the center of London. Big Ben-ը Լոնդոնի կենտրոնում է։ Վարժություն 12-ս. Big Ben. Big Ben is in the center of London. Big Ben-ը Լոնդոնի կենտրոնում է։ It is a big clock. Սա մեծ ժամացույց է։ It has got four faces. Այն ունի 4 ցուցատախտակ. The faces of the clock are very large. Ժամացույցի ցուցատախտակները շատ մեծ են. The minute hand of Big Ben is 14 feet long. Big Ben-ի ռոպեների սլակները 14 ոտնաչափ երկարություն ունեն. The hour hand is 9 feet. Ժամերի սլակը ունի 9 ոտնաչափ երկարություն. And the figures are 2 feet long. Իսկ թվանշանները 2 ոտնաչափ մեծություն ունեն։ Վարժություն 13. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Where is Big Ben? Big Ben is in the center of London. Are the faces of the clock small? Ժամացույցի ցուցատախտակները փոքր են։ No, they aren't. Ոչ փոքր չեն։ Are the minute hand and hour hand long? Ռոպեների եւ ժամերի սլակները մեծ են։ Yes, they are. Այո, մեծ են։ Are the figures 3 feet long? Թվանշանները 3 ֆիթ երկարություն ունեն։ No, they aren't. They are 2 feet long. Ոչ, չունեն, դրանք 2 ֆուտ երկարություն ունեն։ Վարժություն 14. Read the words. Կարդացեք բառերը. Cat, capital, black, flag, not, stop, cross, but, not, country. Learn the words. Սովորեք բառերը.
a flag. Դրոշ, flags, դրոշներ. A red flag, կարմիր դրոշ. A big flag, մեծ դրոշ. Anne has got a red flag. Աննան կարմիր դրոշ ունի. A cross, խաչ. Crosses, խաչեր. A big cross, մեծ խաչ. A white cross, սպիտակ խաչ. A country, երկիր. Countries, երկրներ. Armenia is an old country. Հայաստանը հին երկիր է. The Union Jack. Union Jack-ը Անգլիայի դրոշն է. City, քաղաք. Cities, քաղաքներ. Country, երկիր. Countries, երկրներ. A boy, տղա. Boys, տղաներ. A toy, խաղալիք. Toys, խաղալիքներ. Ինչու են այս 4 բառերը առանձնացված? Որովհետև դրանք բոլորն էլ ավարտվում են ու այդ տառով, բայց ունեն հոգնակիի կազմության տարբեր ձևեր. Ուայ տառով վերջացող բազմավանք բառերում հոգնակի թիվը կազմելիս ուայը դառնում է I եւ ավելանում է ES, ինչպես city cities, country countries. Միավանք բառերում ուայ տառից հետո պարզապես ավելանում է S. A boy, boys, a toy, toys. Վարժություն 16. Great Britain, Մեծ Բրիտանիա. Great Britain is an old country. Մեծ Բրիտանիան հին երկիր է. Its capital is London. Նրա մայրաքաղաքը Լոնդոնն է. The flag of Great Britain is the Union Jack. Մեծ Բրիտանիայի դրոշը Union Jack-ն է. It's blue, red and white. Այն կապույտ է, կարմիր և սպիտակ. It is a flag with three crosses. Սա 3 խաչերով դրոշ է. Վարժություն 17. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Is Great Britain an old country? Մեծ Բրիտանիան հին երկիր է? Yes, it is. What is the capital of Great Britain? Որն է Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքը? The capital of Great Britain is London. What is the name of the flag of Great Britain? Ինչ է Մեծ Բրիտանիայի դրոշի անունը? The name of the flag of Great Britain is Union Jack. What color is it? Ինչ գույնի է այն? It's blue, red and white. Is the flag with four crosses? Արդյոք դրոշը 4 խաչերով է? No, it isn't. It's with three crosses. Ոչ 4 խաչերով չէ, 3 խաչերով է. Վարժություն 18. Speak about your country and its flag. Խոսեք ձեր երկրի և նրա դրոշի մասին. The questions will help you. Հարցերը ձեզ կօգնեն. Is Armenia an old country? Հայաստանը հին երկիր է? Yes, it is. What is the capital of Armenia? Որն է Հայաստանի մայրաքաղաքը? The capital of Armenia is Yerevan. What color is the flag of Armenia? Ինչ գույների է Հայաստանի դրոշը? The flag of Armenia is red, blue and orange. Վարժություն 19. Do you know? Դու գիտեք? USA, the United States of America. USA-ը հապավում է, որը նշանակում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ. The USA is a big country. Միացյալ Նահանգները մեծ երկիր է. Washington is the capital of the United States of America. Վաշինգտոնը Միացյալ Նահանգների մայրաքաղաքն է. There are 50 states in the USA. Միացյալ Նահանգներն ունի 50 նահանգ. The White House is in Washington. Սպիտակ տունը գտնվում է Վաշինգտոնում. The Statue of Liberty is in New York. Ազատության արձանը գտնվում է Նյու Յորքում. Hollywood is in Los Angeles. Հոլիվուդը գտնվում է Լոս Անջելեսում. Վարժություն 20. Սկսում ենք գրել. Fill in the words old flag country blue long. Տեղադրեք հին, դրոշ, երկիր, կապույտ, երկար բառերը. My grandfather is very old. Թեև old-ը մենք նախկինում թարգմանել ենք որպես հին, բայց այն ունի նաև երկրորդ նշանակություն, որ նշանակում է ծեր. Իմ պապիկը ծեր է.
շատ ծեր է. The flag of Great Britain is white, red and blue. Մեծ Բրիտանիայի դրոշը սպիտակ է, կարմիր և կապույտ. Armenia is not a big country. Հայաստանը մեծ երկիր չէ. The hands of Big Ben are long. Big Ben-ի սլակները երկար են. Վարժություն 21. Change into plural. Դարձրեք հոգնակի. Օրինակը տրված է. A country, countries. A boy, boys. A box, boxes. A fox, foxes. A cross, crosses. A country, countries. A city, cities. A boy, boys. A toy, toys. A man. Մեն բառը հոգնակիում S չի ստանում, E-ը դառնում է I. A foot. Foot-ը նույնպես ունի հոգնակիի կազմության հատուկ ձև. Երկու օտարերը ձևափոխվում են և դառնում I. Բարժություն 22. Fill in, at, off, with, on, in, under. Տեղադրեք տրված նախտիրները. Big Ben is in the center of London. Big Ben-ը Լոնդոնի կենտրոնում է. The Union Jack is a flag with three crosses. Union Jack-ը դրոշ է երեք խաչերով. The capital of Armenia is Yerevan. Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է. The pen is on the book. Գրիչը գրքի վրա է. The cat is in the box. Կատուն արկղի մեջ է. The shoes are under the chair. Կոշիկները աթոռի տակ են. Վարժություն 23. Match and write. Համապատասխանեցրեք և գրեք. Չգիտեմ ինչպես է ձեր դասագրքերում, ինձ մոտ նկարներից մի քանիսը բացակայում են։ Հետևաբար կասեմ միայն այն նկարները, որոնք կան։ Օրինակը տրված է. Her name is Kate, she's 13. Այսինքն ասելու ենք նկարի վրա տակը գրված անունը և թե քանի տարեկան է տվյալ անձնավորությունը։ His name is Bob, he's 15. Her name is Jane, she's 14. Ուշադրություն ենք դարձնում նկարում պատկերված անձի սեռին, արական թե իգական, արականի դեպքում ասում ենք his name is, և he is, իսկ իգականի դեպքում her name is և she is. Մյուսները թողնում են որպեսի կատարեք ինքներդ։ The words we know, բառեր, որոնք մենք արդեն սովորել ենք. A clock, ժամացույց, time, ժամանակ, a minute hand, րոպեների սլակ, an hour hand, ժամերի սլակ, a figure, թվանշաններ, long, երկար, large, մեծ, ընդարձակ, a center, կենտրոն, a flag, դրոշ, a cross, խաչ, a country, երկիր, 13, 13, 14, 14, 15, 15, 16, 16, 17, 17, 18, 18, 19, 19, 20, 20, 30, 30, 40, 40, 50, 50, 60, 60, 70, 70, 80, 80, 90, 90, 100, 100.